Հանես 4 տարվա տարբերությամբ են, մեծը սովորում են 7 տասարանում։ Աննա, ո՞նց է։ Ասիա։ Ասիա։ Ես տարի կվերջացնեմ դպրոցը ու հույս ունեմ, որ պետք է տեղագործական ընդունվի 9 տասարանից հետո։ Քոլեջ։ Քոլեջ, հա։ Որովհետև քերազանցիկ են երկուսն էլ, փոքրս 4 տասարան է, 7-րդ դպրոցում էլ սովորում։ Էլի քերազանցիկ է, բայց իրանք ծնվել են տնակում, ապրում են տնակում։ Ես երկրորդ դասարան եմ եկել ենք տնակ, հիմա մեր երեխիս է 9-րդ դասարան, մենք հələ տնակում ենք։ Իսկ ազգանունը երեխանի ո՞նց է։ Մարկարյան։ Մարկարյան, հա։ Իսկ հայրություն ճանաչած է, թե։ Հա, հայրություն ճանաչած։ Հա, երեխաներին։ Պատժված չէ մենակ երեխաներին մեծացնել։ Հա, շատ դժվար է, ես աշխատում եմ տներում օրավարձով, այսինքն տան մաքրությամբ էլ երիշների։ Անհատների։ Անհատների տներ, հարուստ մարդկանց տներ։ Գյումրեցի։ Գյումրեցի։ Հա, որպեսզի ապահովեմ իրենց դպրոցի ծախսերը, ուտելը, հագնելը, որոշ չափով կարողանում եմ համ տղամարդու դեր կատարել, համ էլ կնոջ մի կերպ։ Իսկ քանի ընտանիքի ընտանիքում ես աշխատում։ 7 ընտանիքի։ 7 ընտանիքի։ Հաստատ ո՞նց ես հասցնում։ Օրը 1-ի տուն, շաբաթվա օրերը լրացնելով։ Այսինքն յուրաքանչյուր օր 1-ի տանը։ Յուրաքանչյուր օր 1-ի տանը, հա, եւ 1 խանութ։ Եվ օրավարձի չկան, հա, երկու։ Օրավարձը, հա, օր կա 1000 դրամ, օր կա 2000 դրամ, որը գիտեմ։ Հա, կարելի է աշխատանք ես գտել, քեզ համար աշխատանք։ Մարդկա կարող է իր ատենից անել ինչ որ մի բան, ըտա օր, ոչ չէ, գիտենալով որ չունես հնարավոր չէ, էլի օգնություն է։ Իսկ դուք անոտևանների հերթացակում չկաք։ Անոտևանների հերթացակում չէ, անձամբ ես իմ երեխաներս հետ չկամ։ Գրանցված եմ եղել մամայիս ու տատիկիս հետ փլված շենքի վրա, որը երկաշարժին փլվել է, մեկ սենյականոց, ստացել են իրանք ու ես հիմա 5 հոգով ոնցիկ թվա հնարավոր չի եղել։ Այսինքն դու շարունակելու ես մնալ տնակում։ Շարունակելու եմ մնալ տնակում, ինչ որ եղավ։ Երեխաներին դպրոցում որևէ խնդիր, վարձ, ո՞նց ես հասցնում։ Դե ինչ խոր բոլոր երեխեքն բայց ես ֆոնդի գումար կմուծեմ, գրքերի գումար կմուծեմ։ Մեկ երբ եմ կմուծեմ, որ իմ երեխեքս հետ չմնան մյուս երեխեքից։ Իսկ ծմրանը տնակում ինչ ինչ չէ։ Լույս կվարեմ, լույսով պլիտա։ Լույս, հա։ Լույս, հա։ Ծանր չէ լույսը։ Ծանր է, ինչ է։ Նպաստից, նպաստից է լույսը կվճարեմ, կհաշվեմ, որ այդ նպաստը չեմ ստանա, կոնե լույսը կուտամ։ Չէ, վարելի կառնել հնարավոր։ Իսկ քանի սենյակ ես տնակը։ Այս մեր սենյակն է, որտեղ մենք համ կքնենք։ Ձերը քնում, հա։ Հա, այստեղ դիվանը կփածենք, ես երկու երեխեքի հետ կքնենք այս դիվանում։ Հա, դու ես վարում, այստեղ անգողինը կհավաքենք, որտեղ տեղ չկա։ Հետո էլ այստեղ մի ճանցք է, կեպելու համար է, այտեղ։ Տեղ կեպեն։ Ես է կոմունալն է։